Էմմա Մանուկյանը հայկական շոու-բիզնեսի ամենաբնական գեղեցկուհիներից մեկն է։ Դերասանուհին հազվադեպ է ընտրում խիտ ու արտահայտիչ դիմահարդարում։ Օրերս համացանցում հայտնվել է Հոլովակ, որտեղ Էմման դիմահարդարումից առաջ և հետո է։ Հարկ է նշել, որ դերասանուհին առանց դիմահարդարման ևս գեղեցկուհի է, առաջարկում են դիտել Հոլովակը և մի քանի անցակ։ He tell me leave me alone. He always tell me he miss it. He wanna F F R E A K F.